Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, դուք Միլայի խոհանոցում եք։ Այսօր պատրաստելու եմ կարմիր ոսպով քյուֆթե, ինչպես ասում են արևմտահայերը։ Վերցրել եմ 3/4 բաժակ կարմիր ոսպ, լավ լվացել եմ։ Հիմա վրան ավելացնում եմ 2.5 բաժակ ջուր և դնելու եմ խաշվի, մինչև պատրաստ լինելը։ Շատ համեղ, բուսական, առողջարար կերակրատեսակ է, խորհուրդ եմ տալիս անպայման պատրաստել։ Ահա այսպես ևս կես բաժակ և դնում ենք խաշվելու։ Ոսպն արդեն եփվեց, ինչպես տեսնում եք, բավականին հեղուկ կացայի մեջ։ Հիմա ես կես բաժակ բլղուրը լավ լվանալու եմ և անմիջապես ավելացնեմ ոսպի վրա։ Ահա այսպես։ Ոսպի ջրի, ահա այս առկայությունից, տաքությունից շուտով կուրճի նաև բլղուրը և մենք կշարունակենք մեր քյուֆթեի պատրաստման ընթացքը։ Բարեկամներ, անցավ 15 րոպե, նկատեք ինչ բաղադրության են արդեն ոսպն ու բլղուրը միասին։ Դարձյալ հեղուկ կա, բայց սա արդեն մեզ չի խանգարի, որպեսզի մեր կոլոլա քյուֆթեները պատրաստենք։ Հիմա անցնում եմ սոխարածին։ Մանր սոխը պետք է տապակեմ առատ բուսայուղով։ Ահա, բուսայուղի մեջ, ավելի քիչ զիթայուղի մեջ ես տապակում եմ սոխը։ Երբ սոխը բավականաչափ տապակվում և ոսկեգույն է դառնում, ես վրան ավելացնում եմ մի քիչ քրքում։ Ահա այսպես սոխարածին ավելացնում եմ մի քիչ քրքում, կես թեյի գդալից էլ քիչ, դա շատ լավ համ և բույր է հաղորդելու մեր կոլոլակներին։ Այնուհետև մեկ ճաշի գդալ պղպեղի մատուկ, դեռ մի քիչ էլ շատ, այնուհետև մեկ ճաշի գդալ տոմատ, խառնում ենք, ավելացնելու եմ մի քիչ չոր կանաչի, ռեհան և ցիտրոն ու մի քիչ էլ կորիանդր, կարելի է նաև քաղցր կարմիր պղպեղ ավելացնել, պղպեղի փոշի, այդպես էլ կանեմ։ Ահա այսպես։ Բարեկամներ, այնպիսի անուշ բուրմունքով ողողվեց խոհանոցը, չեք պատկերացնի։ Առհասարակ քրքումը շատ օգտակար համեմունք է և որքան շատ օգտագործեք, այնքան լավ, ուղղակի պետք է ճիշտ համադրել, որովհետև լինում են կերակրատեսակներ, որոնց մեջ քրքումն ուղղակի չպետք է լինի, բայց այնտեղ, որտեղ որ հնարավոր է, օգտագործեք, որովհետև շատ օգտակար և առողջարար համեմունք է։ Սա է կորիանդրը։ Վերջ մեր սոխարածը համեմունքներով, պղպեղի և տոմատի մատուկներով պատրաստ է։ Սա ավելացնում ենք ոսպի և բլուրի վրա։ Եվ ահա այս ամեն ինչը տեղափոխում ենք բլուրի և ոսպի վրա, լավ խառնում։ Ավելացնում եմ նաև թարմ մաղադանոս և սող, շատ մանր կտրատած, ինչպես նաև աղ։ Եվ շատ լավ պիտի խառնել սիրելիներս, նույնիսկ հունցելու նման։ Բարեկամներ, եթե խառնելի սկզգակ, որ զանգվածը մի փոքր ավելի թույլ է, քան ձեր սպասածներ, սա պիտի բավականաչափ պինդ լինի, որպեսզի մենք կարողանանք ձևավորել քյուֆթեները, բայց եթե նկատում եք, որ այն բավականաչափ թույլ է, առաջարկում եմ մի քիչ պաքսիմատ ավելացնել, այնպես, ինչպես ես,
Maksimata կօգնի, որ մենք ստանանք մեր ուզած բաղադրությամբ զանգված եւ հեշտորեն ձևավորենք մեր քյուֆթե կոլոլակները։ Եվ մի շատ կարևոր համեմունք, սիրելիներս, որ հիանալի է համադրվում այս ուտեստի հետ՝ քիմիոնը։ Քիմիոնը եւս քմահաճ համեմունք է, բայց ճիշտ համադրության դեպքում անփոխարինելի է։ Քիմիոնը շատ-շատ լավ է համադրվում ոսպով այս կոլոլակների եւ առհասարակ կոտլետների հետ նույնպես։ Ոսպի հետ հիանալի համադրություն է։ Ահա այսպես։ Վերջ, մեր միջուկը պատրաստ է, տեսեք, ահա այսպիսի խտությամբ պիտի լինի զանգվածը։ Ահա այսպիսի։ Հիմա պատրաստում ենք մատուցող ափսեն եւ ձևավորում մեր քյուֆթեները։ Ահա այսպես, սիրելիներս, մինչ կձևավորեք մատուցող ափսեն, առաջարկում եմ միջուկը տեղավորել սառնարանում առնվազն 7-10 րոպեով։ Մատուցվող ափսեի մեջ դնում ենք պեկինյան, ահա այսպես, կտրատված կաղամբի շերտիկներ։ Ոչ միայն գեղեցկության, այլ նաև համի համար, որովհետև այս բաղադրատոմսի հետ լայնատերև այսպիսի սալատները, պեկինյան կաղամբը, հազարի թերթերը շատ լավ համադրվում են։ Այս մեկը մեծ եղավ։ Ավելացնում ենք գույները, լավ կտրատած մաղադանոս, ահա այսպես, և ձևավորում ենք մեր քյուֆթե կոլոլակները ու շարում այս համեղ աղցանի վրա։ Եվ այսպես, սիրելիներս, մեր քյուֆթե կոլոլակները պատրաստ են։ Ձևավորեցի ահա այսպես կիտրոնանման և ավելացնում եմ դրանց մեջ նաև գույները լոլիկով, կիտրոնի շերտերով։ Ստացվում է անզուգական համեղ և շատ գեղեցիկ։ Ձևավորելուց հետո պարտադիր է համ տեսումը, բայց մի հատ ընդհանուր տեսքով հիանանք, վայելենք մեր պատրաստածի արդյունքը, այնուհետև ճաշակենք։ Ահա այսպես, սիրելիներ, նկատեք, որքան գեղեցիկ և ախորժելի է։ Իհարկե, արաբական խոհանոցում ես նկատել եմ, որ խոհարարները պարզապես ափի մեջ սեղմում և մի փոքր օվալ ձև են տալիս այս քյուֆթեներին, այնտեղ պահպանելով նաև իրենց մատների հետքերը։ Ես գերադասեցի իմ քյուֆթե կոլոլակները պատրաստել ահա այս կերպ։ Իսկ հիմա ժամանակն է, որ ճաշակենք։ Առաջ կփորձի ամուսինս։ Տեսեք, ես լարված սպասում եմ, այս կարծիքը շատ կարևոր է ինձ համար։ Եթե իմ քմահաճ ամուսինը հավանի այս բաղադրատոմսը, ուրեմն այն իսկապես ստացվեց։ Առաջինը ճաշակվեց խաղաղությամբ, հերթը հասավ երկրորդին։ Ուրա, նշանակում է իմ կոլոլա քյուֆթեները շատ համեղ են։ Իսկ հիմա փորձում եմ նաև ես։ Ես իմ ափսեն ավելի գեղեցիկ եմ դարձրել, որովհետև բնավորությամբ ես էսթետ եմ, ամեն ինչ պիտի գեղեցիկ լինի, և նաև ձեզ համար, չէ՞ որ իմ հետևորդներն էլ պիտի իմ ափսեն գեղեցիկ տեսնեն։ Սա է մի փոքր թիթիզություն, և ինչ ասեմ, կանացի կոկետություն համարեք, բայց ասեք, որ բաղադրատոմսն իրոք գեղեցիկ է և շատ համեղ, և խոստացեք, որ դուք էլ կպատրաստեք արաբական խոհանոցի այս համեղ ուտեստ զարդը, կարելի ասել արաբական խոհանոցի թագուհուն, և վայելեք։ Պատրաստեցի սիրով, պատրաստեցի հաճույքով, որ պատրաստածս էլ ավելի համեղ լինի։